Բարի լույս աշխարհասփյուռ հայությանը, ողջույն բոլորին։ Այսօր խոսելու եմ, ժողովուրդ ջան, երեկվա խինդ ու ուրախության, քաղաքացու օրվա կապակցությամբ։ Տեսաք, որ հրապարակում լիքը հայրենակիցներ էին հավաքված, ես էլ այցելեցի եւ կարճ ուղղակի մասնակցելով դուրս եկա։ Բոլորին էլ մաղթելով լավ տրամադրություն, որ շարունակեն։ Ստե, բայց երևի նկատել եք, կան մարդիկ, ովքեր որ վատ են զգում, կան մարդիկ, որ ճիշտ չեն համարում, որ այդ օրն է նշվում, դեմ էլ չեն, որ նշվի, ուղղակի այդ օրը չեն էլի ուզում նշվի։ Ես ուզում եմ հասկանամ այդպիսի մտածող մարդկանց, միասին զրուցելով, կարող եք ակտիվ լինել դուք էլ մեկնաբանություններում, բացատրություն տաք, թե ինչու է սխալ, իսկ ես ուզում եմ բացատրություն տամ, որ միգուցե ուշադրություն չդարձնեք այդ մասով, կամ եթե ուզում եք, եթե դուք այդ հարցին սխալ եք դիտարկում, կան մարդիկ, որ ճիշտ են դիտարկում։ Վերջի վերջո մարդիկ են որոշել այդ օրը, այսօրվա իշխանությունն է որոշել, որ այդ օրը լինի, իրանք էլ հաստատ իրանց բացատրությունը ունեն։ Ես չեմ լսել, անկեղծ ասած, բացատրությունը իշխանության անդամների, ես չեմ լսել բացատրությունը վարչապետի, թե ինչու է այդ օրը նշվել, միգուցե բացատրություն տվել են, չեմ հիշում, բայց բերեք ես իմ մեկնաբանությունը տամ, բերեք լսեք, ես ինչպես եմ նայում այդ վիճակին։ Նախ առաջինը, որպեսզի այն միջամտությունը, այն խոսքի մեկնաբանությունը, որ չպետք է Եղեռնի հաջորդ օրը լիներ, ուզում եմ ասեմ, որ Եղեռնը չի եղել մեկ օր։ Եղեռնը եղել է Համիդյան ջարդերը 1878 ոնց որ թվականներից, այսինքն 12 տարի, 19-րդ դարից եւ մի համարյա մի 18 տարի, 30 տարի ջարդեր ա եղել, ցեղասպանություն ա եղել։ Ուղղակի այդ օրը ընտրվել է, պետք է 365 օրից մի օրը ընտրվի որպես Եղեռնի հիշատակի օր։ Եւ քանի որ ապրիլի 24-ին 600 մտավորական են սպանել, բժիշկներ, հայտնի մարդիկ, այդ օրը որպես, այսպես ասած, քաղաքական էլիտային են գլխատել հայ ժողովրդի, որոշել են, որ այդ օրը ընդունեն ցեղասպանության հիշատակի օր։ Քանի որ դուք ասում եք, որ ինչու 25-ին է եղել քաղաքացու տոնը, ուզում եմ ասեմ, 23-ին էլ է եղել ցեղասպանություն, 22-ին էլ, 26-ին էլ, 27-ին էլ, ու ընդհանրապես ամբողջ 365 օրը մենք ունենք արյունով ներկված օրացույց։ Վերջ տվեք էլի, խնդրում եմ, ինչու եք այդքան ամեն ինչին վատ նայում։ Ցեղասպանության օրը 24-ն է, վերածննդի օրը թող լինի 25-ը, այսինքն եթե քաղաքացին ինքը իր իրավունքները պաշտպանված է, օրենսդրությունը պաշտպանված է, սահմանադրությամբ կարող ես քո իրավունքները իրացնել, եւ չի եղել մինչեւ 18 թիվը այդպես են համարում Սերժ Սարգսյանի օրոք, Ռոբերտ Քոչարյանի օրոք, այսինքն ոտնահարված էր քաղաքացու իրավունքները, այսօրվա իշխանության մեկնաբանությամբ վերականգնվել է, որին ես համաձայն էլ չեմ, անկեղծ ասած, քաղաքացու իրավունքները լիարժեք չի վերականգնվել, մի քիչ միշտ ասում եմ, ժողովրդավարությունը անցել է սահմանները եւ լկտիությունը եւ ուրիշի անձնական տարածք մտնելը բանը արդեն մոդա է դարձել, որի համար այսօրվա իշխանությունը պետք է մտածի այնպիսի մեխանիզմներ, ձեռնարկի այնպիսի մեխանիզմներ, գործարքի, որ այդ վիճակը կանգնեցվի։ Լավ, էսի ուրիշ թեմա է, ես սրա մասին քննադատություններս արել եմ ամեն եթերում։ Ես ուզում եմ կոնկրետ այսօրվա թեմայից խոսանք, որ ինչու եք վատ զգում։ Լավ, եկենք հասկանանք։ Մարդիկ ասում են, ինչու հաջորդ օրը, մի որոշ մարդիկ ասում են, ինչու 2 օր հետո չի։ Որոշներ ասում են, ինչու 3 օր հետո չի։ Մի որոշներ ասում են, խի 7 օր հետո չի։ Հասկանում եք, այսինքն որ օր էլ ընտրվի, լինելու է դժգոհություն, որ խի էսինչ օրը չի։ Եթե 7 օր, 6 օր հետո լինի, ասելու են խի 7 օր անցած չարեց։ 7 օր, 8 օր հետո լիներ, ասելու են խի 40 օր անցած չեղավ։ Ու եկեք հետ գնանք։ Եղել է Կիրովաբադի ջարդեր, եղել է Սումգայիթի ցեղասպանություն, Բաքվի ջարդեր։ Հիմա եթե Սումգայիթի ցեղասպանությունն էլ մենք հաջորդի 40 օր մենք պետքա չուրախանանք, 40 օր ընդհանրապես, փաստորեն ամեն մի հատ ջարդի ցեղասպանությունից 40 հետո, որ 40 օր եթե մենք պաս պահենք, 40 օր չուրախանանք, ընդհանրապես հարսանիք, կնունք, ծնունդ չանենք, Ընկերներ ջան, մեր կալենդարը 365 օրվա մեջ չի լինելու ուրախ օր։ Չի լինելու, վերջացրեք, երբ որ դուք մեղադրանքներ կամ կարծիք եք հայտնում բացասական, խնդրում եմ, խորը վերլուծեք, մտածեք, ասեք, ես որ սենց եմ ասում, մեկ ուրիշն էլ սենց է ասում, կարող է իր ասածի մեջ էլ կա ճշմարտություն։ Տեսեք, ես ձեզ ասում եմ, որ ես չեմ կիսում ձեր կարծիքը, չեմ էլ վիրավորում, բայց դուք տեսել եք ձեր պահվածքը, ինչպիսի վիրավորանքներ։ Ժողովուրդը, որ հավաքվել է անդեղ, դուք իրանց վիրավորում եք։ Ընկերներ ջան, չեք մտածել դա Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օրն ա, որ կարող է անդե եվրոպացիները, ռուսները, որ Նիկոլ Փաշինյանի թուշն էլ պատշում է, ասում, հələ տես շրթներ չմնաց, խայտառակում էր։ Աննա Հակոբյանից վախում աչքից, դե ոչինչ, բաբա, վախը վատ բան ա, երկու վախը մի մահ ա, ասում են։ Հա, նոր են բարիշել, պետք չի խռովեն նորից, թող համերաշխվեն։ Ես բոլոր հայ ընտանիքներին մաղթում եմ սեր ու ջերմություն, ոչ մի ընտանիք թող չքանդվի։ Լավ, թեման չփոխենք։ Ուզում եմ ասեմ, այնտեղ հնդիկներ էլ են եղել, եվրոպացիներ, ռուսներ, իրանք էլ եկել են համերգ նայեն։ Իվետա Մուկոչյանին ես տեսա, երգում էր ու թողեցի գնացի, հետո էլ չգիտեմ ովքեր են երգել, ովքեր որ երգել են, շնորհակալություն պետք է ասենք իրանց, որ մարդկանց տրամադրություն են բարձրացնում, մարդկանց համար լավ օր են ստեղծում։ Ուղղակի ես ուզում եմ, ժողովուրդ ջան, որ մեջ բան եք անում, այս թեման արծարծում եք, որ պետք է 25 ինչ էլ լիներ առիթը, այդ ուրախությունը, այլ մեկ ուրիշ օր, հավատացեք, մեկ ուրիշ օր ելներ, էլի լինելու են մարդիկ, ասելու են, չէ, այդ օրը չպետք է լիներ, մեկ այլ օր։ Ես ձեզ հիմնավորեցի դա ինչպես է կատարվում։ Սա ես պատասխանեցի մեր այն քույր եղբայրներին, մեր հայրենակիցներին, ովքեր որ զգուշորեն, առանց վիրավորանքի իրանց կարծիքն են հայտնել, որ միգուցե ճիշտ չէր այդ օրը, այլ ես ձեզ մեկնաբանեցի սեն շատ քաղցր, սիրուն հավեսով, բայց ես իրանց հեռն եմ անիծել, ովքեր որ հայհոյանք կամ վիրավորական խոսքեր են ասել մեր հայրենակիցներին, ովքեր որ այդ օրը ուրախացել են, դուրս եկել փողոց, ձեր հեռն եմ անիծել, այս շունշան որդիներ, կարող է դուք այն խումբն եք, որ 44 օրյա պատերազմի ժամանակ ռեստորաններում կայֆավատ էիք անում։ Աշան տղեր, բա ես ոնց ճշտեմ, դուք էդ եք, թե ոչ։ Ես ոնց հասկանամ, ոնց ճշտեմ, դուք 44 օրյա պատերազմի ժամանակ գնում եք սելֆի անում, վիդեո բան նկարում, իբր պատերազմի մասնակից եք զինվորական շորերով, բան, բայց մի հատ գրադի, մի հատ պուշկի, մի հատ ինքնաթիռ, մի հատ բեսպիլոտնիկի ձեն չկա ձեր ձայնագրության մեջ, ձեր տեսած ձայնագրության մեջ։ Չեք կարող Գևորգի պես անկեղծ ասեք, չեք մասնակցել պատերազմին։ Գևորգը ասում է, Ռուսաստան եմ եղել։ Դուք ես գնացել ընտեն նկարվել, փախել եկել, վիդեոները ցույց ես տալիս, իբր կռվի մասնակից ես, ու այսօր ցեղասպանության հաջորդ օրվա մասին հələ գնահատականներ էլ ես տալիս։ Բա միգուցե մի հատ ինքդ քեզ գնահատական տաս, արա, ինչքան թռած, իրանց սաղ կյանքը թռած, այսինքն պատերազմից թռածը չի մենակ, որ խոսք են ասում ու չեն կարող պատասխան տան, թռնում են, ու հիմա էլ այնքան հեշտացել է այդ խոսք ասել, պատասխան չտալը։ Facebook-ը ապրած կենա, Facebook ստեղծողը ապրած կենա, մեկնաբանությունը գրում են, всё, դիվանին պառկում, կայֆավատ անում։ Էդ չէ կարա, ցեղասպանության օրն էլ էնա 24-ին ապրիլի, ես կառավարության շենքի այն հետևի մասով, որ պուրա կա, չէ, դեպի Վերնիսաժը գնում է, այդտեղ քայլում էինք, երաժշտություն, բարձր երաժշտության ձեն։ Դե հիմա ես կասկածում եմ, որ այդ բարձր երաժշտություն միացնողը եւս նստել է մեկնաբանություն գրել, ասել արա մոչի ձեզ արա ցեղասպանությունը երեկ ա եղել, երեկ ցեղասպանության զոհերի հիշատակի օրն ա, այսօր դուք համերգ եք տալիս։ Հիմա այսքան մարդուտ հարցնում եմ, ոնց կարանք մենք ճշտենք, ինքը երեկ այն երգը պոլնի звուկ տված քաղաքացին չի։ Լավ, ուզում եմ հասկանամ, դուք ձեզ ինչպես եք պահել Ծիծեռնակաբերդ քայլելուց, այցելելուց, ծաղիկ դնելուց, ոնց եք ձեզ պահել։ Ես ոնց հասկանամ, դուք այն ակցիա անողը չեք, որ ցեղասպանության օրը տիկին Աննա Հակոբյանին դրած ընդ վատ-վատ բաներ եք ասում։ Ասելիք ունեք, նախ նա քաղաքական պաշտոնյա չի, իրան ասելիք դուք չպետք է ունենաք։ Դուք պետք է իր ամուսնուն քաղաքական ասելիք ունենաք, բայց դեմը կանգնեք, ասեք, ծալում ա շպրտում մի կողմ։ Գիտեք, ձեզ չէ ծալում, ձեր քաղաքական հայրերին էլ ա ծալում։ Հել էլ ա նստել սամոլյոտն էլ թռել հասել Մոսկվա, մի հատ էլ ձեր ամենագլխավոր քաղաքական պապային ծալել շպրտել մի կողմ։ Կայֆ էր, չէ, լավ էր, չէ։ Հրճվեց վերջապես հայ ժողովուրդը, վերջապես նույնիսկ Փաշինյանին չսիրողներն էլ հրճվեցին, ուրախացան, ասին, «Էս ինչ լավ Փաշինյանը ծալեց Պուտինին»։ Բայց Պուտինը գոնե հանդիպում ա, ճմրթում է, շպրտում։ Արա, Ռոբերտ Քոչարյանը խի չի հանդիպում որ։ Երկրի, ինչ որ պետության, նույնիսկ քո սեփական պետության չհաշվենք, ինչ որ պետության վարչապետ, որևէ նախկին նախագահի, ասում արի հանդիպենք հարց ու պատասխան, ասում ա, դու այդքան չկաս, լուրջ ես ասում, այդքան ընտրողներ չկան այդքան, այդքան ընտրողները այդ մարդուն, այդ մարդուն, որ բոլոր գերտերությունների ղեկավարները հարգալից ողջունում են, հետը խոսում են, այնքան լավ ա, ձեր նման մենակ ռուսերեն խոսալ չգիտի, ֆրանսերեն քանդում ա, անգլերեն բզբզում ա, երևի ուրիշ լեզուների էլ ա տիրապետում, անմիջական ուղիղ շփվում ա այլ պետությունների թագավորների հետ, գերտերությունների, միջազգային հարթակներում հելնում ոտնկայծ ծափահարում են, ողջունում են, այլ ազգի ներկայացուցիչները գալիս գրկախառնում են, հետը նկարվում են։ Այդքանից հետո վստահ եք, որ ճիշտ եք ասում, որ ասում եք, ես ձեր հետ խոսալու բան չունեմ։ Հարց չկա, հարգեցի պարոն Քոչարյան։ Բա որ չունեք խոսալու բան, ինչու եք փոդքաստեր անում, ինչու եք էֆիրներ, ձեր լրատվականներով, բանով իր ասածներին պատասխան տալիս։ Պարոն Քոչարյան, դուք թագավոր տղա եք եղել, դուք նախագահ եք եղել։ Վերջի վերջո դուք էլ ունեք երկրպագուններ։ Մի աղավաղեք իրականությունը։ Դուք խոստովանեք, որ ինչպես դուք եք հեռվից խոսում, նույնը ձեր երկրպագունների մեջ կան մարդիկ, որ մտնում են ինձ հայհոյանք գրում, սպառնալիքներ հնչեցնում։ Բա իրանց մի հատ ասա, որ Գևորգը ոչ մեկից չի վախենում, ոչ իշխանության կողմից, օրինակ, ելնում են դեպքեր էլ, որ իշխանության քննադատում եմ, իրանց երկրպագուններն էլ են իմ վրա հարձակվում, սպառնալիքներ, որ իրանցից էլ չեմ վախենում, ձեզանից խի պիտի վախենամ։ Գոնե իշխանությունը ձեռը լծակներ կա, կարա յուրաքանչյուր բլոգերի, լրագրողի իր ուզած ձևով դնի ռամկեքի մեջ։ Բա ես իրանցից պետք ա հələ վախենամ, եթե իմ մեջ վախ լինի ազատ խոսքից մեջ։ Ես ինչու պետք ա իրանցից վախենամ։ Ասացեք, որ հերիք արա մեկնաբանություններում լավ տղա խաղաք։ Էնա մեկնաբանությունում բան էլի, էս երեկվա իմ կարճ տեսանյութը, որ ես հրապարակից շարժվել եմ, եկել եմ տուն, դե ես չեմ կարող երկար տենց տեղեր մնալ։ Մարդիկ տակը էդ էլ են քննադատել, որ քաղաքացին ուրախ ա։ Մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուրախությամբ տխրվում ա, իմ կարծիքով, միայն ու միայն թուրքը, ռսահպատակ թուրքը, թրքահպատակ թուրքը, այդ իրեք հոգին, իրեք մասը, ես իրեք շերտն եմ կարում տեսնեմ։ Չորրորդ խնդրում եմ դուք ասեք, դուք գրեք։ Էլ ովքեր չեն, կարող է սա գրեք, միայն ու միայն հայրենասեր, հայրենակիցները մեր չեն կարող ուրախանալ, երբ իրենց հայրենակիցները համերգ են վարում, ուրախանում են։ Ու դե լայք էլ կդնենք, ասեն, այո, ճիշտ ա, սա հայրենասեր ա, ուրեմն, որ այսպիսի պատասխան տվեց Գևորգին։ Դե մի գրեք էլի, բա հարթակ ա էլի, Գևորգ Առստամյանը այսքան դիտումներ ունի, այսքան լայքեր ունի, մի հատ դուք մտեք այդտեղ, քանի որ շատ դիտումներ ա, մի հատ ինքնահաստատվեք, գրեք ձեր հայրենասիրության մասին, բա սրանից էլ լավ տեղ դոհուկ չեք կարա մի 10-15 հոգով հավաքվենք, սենց զրույց անենք, կամերեքի առաջ կամ ադին նա ադին հրավիրեմ ուղիղ եթեր Facebook-ով զրույց անենք, դուք կարենաք ձեր ասածների տակից դուրս գաք։ Հերիք չի ձևական հայրենասիրություն խաղաք, հերիք չի դուք ցույց տաք ձեր հայրենասիրության չափը, բայց երևակայելի չափը, հերիք ա երևակայեք։ Արմեն ջան, ճիշտ ես։ Մի հատ անգրագետ, բայց գրագիտությունը դա տարրաճանաչության հետ կապ չունի։ Մարդիկ կան տարրաճանաչ չեն։ Իմ ողորմածիկ պապս չորրորդ դասարանն ա ավարտել, որովհետև երկրորդ համաշխարհային պատերազմի օրերի 32 թիվն ա եղել, դե կռիվը սկսվել ա ախրը, դպրոցը մնացել ա կիսատ։ Բայց իմ պապիկի իմաստությունը չուներ շատ դասատու, շատ, չգիտեմ, պրոֆեսոր։ Ես չգիտեմ որտեղից ա իր այդ ինքը ձեռքբերով է, ինքը բնատուր ա, ինքը պետք ա մեջը ըլնի, ֆայմ ըլնի։ Դրա համար բոլոր, նույնիսկ 8 ավարտած, 10 ավարտած կապ չունի, միջնակարգ ավարտածներին ես հարգում, սիրում, ընդունում եմ, ով որ իմաստություն ունի, գիտելիքն էլ չի կարևոր, կարող դու շատ քիչ գիտելիքների տիրապետես, կարող է ֆիզիկայից, քիմիայից, մաթեմատիկայից հեռու լինես, արա իմաստությունը դա Աստծո կողմից տրված ա, Հիմա այտենց անիմաստ տուֆտողը, գիտեք, որ կարմիր դիպլոմով ավարտվածներ էլ կան։ Կարմիր դիպլոմը ձեռը նստած մեկնաբանությունում ապուշ-ապուշ խոսում է։ Ասում է, ես, օրինակ, մեկ էլ, չէ, ես ապուշ-ապուշ չեմ ասում, ուղղակի մենք էլի հայրենակիցներ ունենք, ովքեր որ դրած Վիլսոնյան Հայաստանի քարտեզը թափահարում է, հա, ասում է, ես պահանջատեր եմ, պետք է ծովից ծով Հայաստանը մերը լինի, էս իշխանությունը էլ դա չի ուզում, իշխանությունը դավաճան է։ Մեկը հարցնի, եթե դու գաս իշխանության, էլի այտենց բաներ կարենալու ես անես, կարենալու ես հարևան պետությունների տարածքային պահանջներ դնես։ Էլի գիտեք ինչ է կատարվում։ Նոր, օրինակ, տեսնում եմ, իմ կողմից տենց հարգված ծանոթ Facebook-ով, TikTok-ով հայրենակից, ինչ որ ողջունում է, բայց այս պահը իրան չեմ ընդունում, էլի չեմ կիսում։ Ուղղակի ասեմ, որ իր անձի հանդեպ հարգանք ունեմ, ուղղակի իր այդ միտքը չեմ կիսում։ Ողջունում է, ով որ քաղաքական բարձր պաշտոնյայի, նախարարի, օրինակ, թուրք է ասում, ու խոսքի ողջունում է, որ թուրք ասելուց պետք է վատ զգաս բան։ Ես ձեզ մի բան ասեմ, ուրեմն բոլորդ աչքերդ բացեք, բոլորդ աչքերդ բացեք։ Ով էլ ձեզանից լինի բարձր պաշտոնյա եւ մտահոգված լինի իր ազգով, իր պետությունով, իր պետականությամբ, նա արդեն պարտավոր է շատ արտահայտությունների, հայհոյանքների եւս մեկ այլ ձևի պատասխանի, որ ձեզ դուր չի գա։ Դա իրանց պարտականությունն է։ Բարձր պաշտոնյան չի կարող իջնի թաղի տենց բան է, փողոցի զրույցներով, բան, ռազմորկեքով, բանում ձեր հետ շփվի։ Ինքը չի կարա իջնի ձեր մակարդակի, որ դուք իրան թուրք եք ասում, լավ զգում։ Ես էլ ասել եմ, գրել եմ մեկնաբանություն։ Կարանք ճշտենք այդ թուրք ասողը բարձր արժեհամակարգի տեր մարդ ա, կարանք ճշտենք այդ ասողը լավ տղա ա, կարանք ճշտենք տենանք ինքը ինչ ունի արած պետության համար, որ այդ նախարարին կարում ա թուրք ասի, ու նախարարն է, որ օրինակ դոշին քացով չի իջնում, ասում են, դե որ չի իջել քացով դոշին, ուրեմն տակ ա տվել, ուրեմն չի կարացել պատասխան տա, էնի ինչ հայ, ուրեմն թուրք ասելը իր համար նորմալ ա։ Բա ինչ գիտես իրա հոգում ինչ տակն ու վրա ա անում, ինչպես ա իրան վատ ա զգում։ Էդ դու ցեղասպանության զոհերի ժառանգորդ ես, ինքը ցեղասպանության զոհերի ժառանգորդ չի։ Ինչ գիտես ինքը ինչքան չի վատ զգում իրան, բայց չի կարում, իրա պաշտոնը թույլ չի տալիս, մի հատ բերանից ցեց ապտակի ասի, այ համբալ, բա դու ով ես, որ ինձ թուրք ես ասում։ Որ մի հայ իրան լավ կզգա, իրա ապու պապերին սպանածին, որ վկայակոչում ես, որ թիրախավորում ես այդ անունով։ Ոչ մի հայ էլ լավ չի զգա, բայց եթե քաղաքական պաշտոնյա ես, դժվար ա պատասխան տալը։ Մի հատ կարգի վրա, էս Facebook-ը չեն ստեղծել, TikTok, Instagram-ը չեն ստեղծել ինքնահաստատվելու, ուրիշների վրա հայհոյանքներ գրելու, ուրիշներին վրա, ուրիշներին վիրավորելու։ Հարթակ են ստեղծել, էսա ես էլ եմ այդ օգտվում այդ վիճակից, որ առողջ մտքերի փոխանակություն, առողջ գաղափարախոսություններ լսելու, մարդիկ թող լավ-լավ բաներ գրեն, ճիշտ բաներ գրեն, իմ սխալներ, եթե սխալ ա, ուղղեն։ Տեսեք, իմ սխալը քաղաքավարի ուղղողին ես կվիրավորեմ, չէ, բայց մեկ էլ տեսնում ես վիրավորանք ա գրել, գիտի դնելու եմ դե պատասխանեմ։ Ա քո հերն եմ անիծել, դու ով ես, որ քեզ պատասխանեմ, բլոկում եմ, գրողի ծոցն ես գնում։ Դե գնա գրողի ծոցը, եթե ինձ չես հարգում, մի էլ լսի արա, դուք սամոզախիստ եք, դուք սմերտնիկ եք, մահապարտ եք, այսինքն դուք ձեզ տանջելով սպանում եք, չսիրելով Գևորգ Առստամյանին, չկիսելով իր մտքերը, զոռով դնում եք եթերը մինչև վերջ նայում, վերջումը որ մի քֆուր գրեք, այ համբալ գնացեք հայելու դեմը կանգնեք, այնքան ուզում եք ձեզ քֆուր տվեք, այ էշեր, այ ապուշներ, դուք չգիտեք ձեր տված քֆուրը օդն ա թռնում, իսկ չի կպնում։ Որ ձեզ չեմ պատասխանում, իմացեք, որ չի կպնում։ Որ ես դնեմ, ասեմ, վայ, դուք խի եք ինձ տես ասել, պատասխան տվեք, ուրեմն կիջնեմ ձեր մակարդակի, այ ոչնչություններ։ Հեչ ձևը գտել եմ, բայց ափսոս ուշ եմ գտել, 4 տարի եթերներ անելուց հետո արդեն ձևը գտել եմ, բլոկում եմ գրողի ծոցը։ Ու սենց էլ չփորձեք, վիրավորանք գրեք, մտածեք, եթե ուզում եք իմ տեսանյութերը լսեք, նույնիսկ եթե դուր էլ չի գալիս, բայց ինչ որ բան եք ուզում քաղեք իմ խոսքերի մեջ, ինչ որ բան եք ուզում ձեր համար ունենաք, խնդրեմ, քաղաքավարի ձեր մեկնաբանությունները գրեք, ուրիշ տարբերակ չկա, ես ոչ մեկին վիրավորանք չեմ հասցնում։ Ում որ հասցնեմ, թող ինձ ինչ ուզում ա ասի, ես վիրավորանք չեմ հասցնում, ես քաղաքական գործիչների գործունեությանն եմ գնահատականներ տալիս, էլի քաղաքավարության կանոնների ներսում։ Խիստ ա, կոշտ ա, ուրեմն տենց ա պետք։ Կարամ կոշտ խոսալուս, խիստ խոսալուս համար պատասխան տամ, երբ որ առերեսվեմ։ 100% կարամ։ Երեկ Երևանով քայլում եմ, մի հատ կլոուն դերասան կա։ Գլուխը կախեց, սենց փախավ։ Ինչի՞, ես քիչ ջոկի խի ինձ տեսա, գլուխը կախեց, փախավ։ Կլոուն ա, Փաշինյանն էլ ծաղրում ա։ Արա հետո անցա մի 50 մետր հիշ, արա այս 2 տարի առաջ էս իմ նկարը դրել ա մի 15-20 հոգու նկարների շարքում, թե սորոսականները Սորոսից փող են ստանում, ես չգիտեմ այն 20 հոգուց քանի հոգի ա ստանում, ես հաստատ չեմ ստանում Սորոսից փող, ու ինքը զգաց, որ երևի 2 տարի անցել ա, բացահայտել ա, ճշտել ա, որ Գևորգը սորոսական չի, ոչ մի տեղից էլ իրան չեն ֆինանսավորում խոսալու համար, երևի 2 տարի անցել, ճշտել ա, ասել, արա, կարող ա Գևորգը պատասխան ուզի, ինչ պատասխան ուզեմ, տխմար Գևորգը 2 տարի, 4 տարի առաջ իր արտահայտված մտքերի համար պատասխան տալիս ա։ Դուք էլ էնենց ապրեք, որ 2 տարի անց մարդու հանդիպեք, կարենաք պատասխան տաք։ Սա երկրորդ դերասանն ա, որ իր ասածի համար չի կարացել պատասխան տա։ Էսի երեկ փախավ, անցած տարի էլ մեկն էր հանդիպելուց, ասում եմ, դու ինձ կպել ես, չէ՞, անունս չէ, անունս ուղղակի չի տվել, ասել ես Ղարաբաղցի մեկը կա, բերանը ծռած խոսում, ասենց, սենց բաներ անում, դե կլոուն ա էլի, ախրը։ Ասում, դու ինձ ես, չէ՞, սկսեց, ասում, դե գիտես, Գևորգ ա, չէ՞ անունդ, ասում եմ, հա, Գևորգ ջան, դե ես էսինչ, էնինչ, սկսեց հեռվից գալը, ասի, լսի, ես ով ինձ քֆուր ա տալիս կամ վիրավորում ա, ես նրա տասնապատիկը կարում եմ, ասեմ, էլի բաներ ասեց, դե հիմա չեմ հիշում։ Արա, եթե դուք, արա, ողբ ամ ձեր վրա, եթե դուք լավ տղա եք խաղալու Facebook-ում, YouTube-ում ու ձեզ առերեսվելով չեք կարենալու ձեր ասածին պատասխան տաք, ապրում եք, ինչ անեք։ Նորից եմ կրկնում, Facebook-ը նրա համար չէ, արա, որ հայհոյանքներ գրեք, վիրավորեք մարդկանց։ Կարում եք գաղափարական բաների կպեք, ասեք, Գևորգ, ես գաղափարախոսությունը, անունս էլ մի տվեք։ Ավելի ճիշտ կլինի անունս չտաք։ Ասեք, այսպիսի մտքեր ա տարածվում, այսպիսի գաղափարներ կա մեր հայ ժողովրդի մեջ, ես որպես պրոֆեսոր, ես որպես գիտնական, որպես բժիշկ կամ հոգեբան կամ դերասան, ես դեմ եմ այդ գաղափարախոսությանը, ես խիստ քննադատում եմ։ Եկեք դարձի գանք հայ ժողովուրդ, բերեք մենք գնանք թաթը պաչենք Պուտին պապայի։ Այսպիսի բաներ ասենք, հետո մարդիկ էլ կդնեն կգնահատեն, ձեզ արժե ընդհանրապես լսել, թե թքեն երեսներիդ ասեն, դե գնացեք Պուտինի թաթը պաչեք։ Կներեք, ժողովուրդ, իմ կոշտ բառերիս համար, բայց ուրիշ ձև չկա, բա հայհոյանք են գրում, մի հատ չասեմ, ձեր սենսն էլ, ձեր նեսն էլ։ Ինձ քննադատողին, թող իմ լեզուն չորանա, թե ինձ քննադատողին, անհամաձայնություն տվողին իմ մտքին, ես վիրավոր եմ։ Եթե ինքը քաղաքավարի ա ինձ քննադատել, հենց ինձ վիրավորեցին, այսենց անվանական չեմ ասել, այսպես ջնջել եմ, դուք փոշիացաք ընդամենը։ Փոշիացաք։ Էս եթերս շատ մարդ ա տեսնելու, եւ խնդրում եմ դուք լայքերով ու поделиться տալով թող տարածվի ամբողջ աշխարհի հայության մեջ։ Եթե այդքան մարդկանց մեջ որևէ մեկը ունի ուղեղ եւ ունի ցանկություն ուղ եթեր իմ հետ դուրս գա բանավեճի, իմ ասած մտքերի, ոչ թե մենակ այսօրվա, այլ 4 տարվա, 5 տարվա ասած մտքերի համար, ես պատրաստ եմ ուղիղ բանակցելու, բայց նորից եմ ասեմ, ամեն տափուկի չեմ կարա բարձրացնեմ եթեր, պետք է մի հատ նախօրոք ճշտեմ տենամ, էսի խոսակցական նորմալ խոսակցություն ունի, նորմալ խոսելաձև ունի, բառամթերք ունի, գրագետ ա, գոնե կարա ինքը միտքն էլ ձևավորի, որ 7 բառից 6-ը քֆուր չլինի։ Հասկանանք, ուղիղ եթեր անենք։ Ես էլ եմ միտք ցրող, ես էլ եմ կարծիք ձևավորող, դու էլ ես երևի հավանաբար քո մեկնաբանություններով կամ քո եթերներով, քո կլոունական պահվածքով։ Դե ուրեմն արի մի հատ շփվենք տենանք, որ մարդիկ ջոկեն ով ա կլոունը եւ ով ա իրական պետության, ժողովրդի պետականության մասին մտածողը։ Բա մի հատ չպետք է շփվենք, հասկանանք։ Պետք է շփվենք։ Վերջում վերջացնեմ, ժողովուրդ, էլ ավելացնելու բան չկա, ամենքը իր ճաշը կերա, բոլորի փայ դրեցի իրանց դեմը, դե կերեք։ Երեկ ես ինտերվյու եմ ունեցել Թազա Ալիք, հա, դե էսա ոչինչ, որ կիսվեմ այսօր կամ վաղը, չգիտեմ, երբ կլինի, խնդրում եմ, այդ շատ հետաքրքիր զրույց ա, ամեն ինչից, շատ հետաքրքիր, ամեն թեմաների անդրադարձով։ Ցանկալի է ակտիվ լինեք, ովքեր դեռ պատպիսկա չեն, պատպիսկա եղեք, որ կիսվելու եմ եւ Facebook-ում, եւ YouTube-ում պատպիսկա եղեք, YouTube-ում էլ եմ կիսվելու, հավանաբար YouTube-ի մատերիալ ալնելու, որովհետեւ 2 ժամանոց եթեր ա, կամ կկիսենք երկու մաս, կամ երկար էլ կդնեմ։ Իմիջիայլոց ասեք, արժե երկար 2 ժամանոցը տեղադրել, թե երկու մասի բաժանել։ Ես ասել եմ երկու մասի, բայց ասում են սիրողներ կան երկար զրույց նայելու, մոդա ա, որ երկար ոդքասթի նման ոնց որ նստում են զրուցում։ Ես օրինակ հավես չեմ անի 2 ժամ լսեմ ամենախելացի մարդուն էլ, ամենահայտնի ու հետաքրքիր մարդուն էլ։ Իմ մոտ մի քիչ դժվար է։ Ես սիրում եմ կարճ, դրա համար կես ժամանոց է իմ եթերները։ Թե մնաց ասելիքի լուրջ եմ ասեմ, 2 ժամ չի, 4 ժամ էլ կարամ խոսամ, բայց ուզում եմ կարճ լինի նյութը, որ մարդկանց հետաքրքրի։ Էդ էլ կասեք, ակտիվ եղեք մեկնաբանություններում, շնորհակալ եմ բարի մարդկանց, խելացի մարդկանց, իմաստուն մարդկանց, որ այսքան տարի չեն լքել ինձ եւ օրեցօր ավելի ենք շատանում։ Ես համոզված եմ, որ պտուղը քաղել ենք այս ամեն ինչի։ Ես արդեն զգում եմ, որ քաղում ենք։ Բազմաթիվ դարձ եկած մարդկանց SMS-ները ինձ անձնական նամակով ստանալով եւ մեկնաբանությունները։ Հաջողություն, Աստված բոլորիս հետ, հայ ժողովրդին էլ այտենց միշտ ուրախություններ, համերգներ թող շատ լինի։